Օրհնորդ մեր Տիրոջը ում չենք տեսել, շնորհավորում ենք նոր տարին Սուրբ Ծնունդը, ում որ տեսել ենք, գիտեք, սիրելիներ, գիրակ նոր տարվա, որ նոր տարին սկսվում է ասենք 12-ից հետո դա գիտենք չափանիշ է, որ հենց զանգերը խփում են, սկսվում է նոր տարին։ Աշխարհը իր աշխարհիկ մտածելակերպով, աշխարհիկ սպասումներով, աշխարհիկ ցանկություններով այդ օրը գիշերը հրապարակի վրա 21,000 մարդ էր հավաքված։ Ես ընդ չեմ եղել, ես դա ճիշտ տվյալներից իմացել եմ 21,000 աշխարհը, բայց երբ որ Աստծո խոսքի մեջ ուսումնասիրություն ենք դարձնում, հոգևոր մարդը Տեր Հիսուսը մանուկ դեռ շատ փոքր լինելով ման էին գալի ծնողները իրեն եւ գտան տաճարում եկեղեցում, որտեղ որ ասը ժողովրդին հավաքվի։ Ասեց, ինչ եք ինձ ուրիշ տեղեր ման գալի, ես որտեղ պետք է լինեի։ Շատ կարևոր է, սա քննարկելու բան չի։ Աստված եթե կյանք տա, ես իմ մասին եմ ասում։ Ես այդ րոպեին, երբ որ ճիշտ է, ժամի 1-ին մենք ոնց որոշել ենք, պետք է լինենք եկեղեցում լինենք։ Ներելի է այն անձնավորություններ, որոնք հիվանդ են, որոնք չեն կարողացել գալ, բայց համենայն դեպս սիրելիներ, մեկս մեկի ասենք իհարկե ժողովուրդը լրիվ չեն հավաքվել, իմանանք, որ դա կարևոր բան է, կարևոր ժամ ես դու տրամադրում Տիրոջը, քնելը կա 366 կամ 5 օր քնում ես, քնելը երբ էլ ասես կա, քնելը նորություն չի, որ ասենք թե քունը ստանում էր, ցերեկը քնեիր մի քիչ, եթե քո ուժը չէր պատում, որքան մարդիկ անցնում են ով աշխատում են, չեն քնում, գալիս են ցերեկնել, ինչ որ էլի պարտադրված գործերի մեջ են լինում։ Քնելը միշտ կա, ինչի մասն է խոսքը, քնել եմ, քունը ստանում էր, ինչ է նշանակում։ Չգիտեմ, ամեն մեկը թող ինքն իրան դատի, մտածի, որ աշխարհիկները, ես շատ եմ տեսել, օթակայանում գիտեք ինչքան ժողովուրդ են հավաքվում, աշխարհիկ մարդիկ, որոնք մուսուլման են, իրան շորը գցում են, ծունկի են գալիս եւ այդ բոլոր ժողովրդին ընդհանրապես արհամարում են, որովհետև իրեն գործ ունեն երկնքի հետ, այդ ժողովուրդը շատ փոքր բան են իրենց համար, բայց իրենք գիտեք մուսուլմանական այդ գաղափարները բան շատ հավատարիմ են։ Նայենք մեզ, մի խոսքով, ուշադիր լինենք մեր վրա, Սուրբ Գիրքն ասում է ստուգի քեզ, ստուգենք մեզ։ Ես ասում եմ, ուրիշ բան չեմ ասում, միայն ասում եմ, ուշադրություն դարձնենք մեր վրա։ Ինչևից է, ուշադրություն դարձնենք մեզ։ Դավիթը լինելով թագավոր, լինելով մեծ հնարավորությունների տեր, առավոտը շուտ ամենակարևոր ժամանակը Տիրոջն էր տալի։ Եվ մենք էլ պետք է ուշադրություն դարձնենք մեր վրա։ Ես ընդամենը այսօր, քանի որ Քրիստոսի ծննդյան օրն է, լավ ինչևից է, Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց, մեզի ձեզի մեծ ապետիս։ Նյալ է ծնունդը մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Բայց հիմա մենք նայում ենք երեխաներին, թվում է թե երեխաները դե երեխաներն են, բայց ոչ սիրելիներ, ես ուզում եմ մի միտք կարդալ, իհարկե համբարձում եղբայրը շարունակի, տեսեք, որքան կարևոր է փոքրից Տիրոջը պաշտել, Տիրոջը նվիրվել, եւ այն, որ կարող է չափահաս մարդը չանի, բայց պատանի հասակում երեխան անում է,
դա երկնքում արձանագրվում է եւ իր հետագա մեծ տարիքի մեջ լինելով դա այդ արձանագրածը, որ երկնքում արձանագրվում է, դա այդպես բաց չի թողնվում։ Եվ ինչևից է, ես մի օրինակ եմ ուզում կարդալ Դանիել Մարգարեության 10-րդ գլուխ 10 խոսքից եմ կարդում եւ կսկսենք իհարկե պաշտամունքը երեխաները հետո կշարունակեն արդեն իրանը։ Այն ատեն ինձի ձերքը դպավ ուզիս ծունկներուս ու ձերքերուս թաթերուն վրա վերցուց։ Ինձի սավ ով Դանիել սիրելի մարդ քեզի սելու խոսքերս լսե ու եղած տեղեդ կայնե քանզի հիմա քեզի ղրկվեցա ռեշտակը ղրկվեցելա ու արկվելա Դանիելի մոտ երբ անիկա այս խոսքը ինձի սավ դողալով կայնեցա Դանիելը չափահաս էր արդեն մեծ էր արդեն տարիքը որոշ էս հասակում բայց այն որ ֆիքսվել էր պատանի երեխա հասակում այն գործը երկնքում եւ այդ գործը չէր կորել այսօր երեխաները որոնք իրենց այս հասակում փառաբանում են Տիրոջը այս հասակում շատ իրենց ընկերներից ընկերուներից դպրոցական հասակակիցներից շատ բաներում հերույ են շատ բաներ իրենք երկնքի համար Տիրոջ անունի համար ձեռնպահ են մնում դա չի կորում դա ֆիքսվում է երկնքում եւ շարունակության մեջ ինչ ասվում անինցի սավ մի վախենարով Դանիել քանզի այն առաջին օրեն ի վեր որ քո սիրտը տվիր հասկանալու եւ քո Աստծոյդ արչեւ քո անձդ խոնարեցուցիր քո խոսքերդ լսվեցավ ու ես քո խոսքերուդ համար եկա ինչ էր առաջին օրեն ի վեր մենք կարդում ենք առաջի գլուխ 8-րդ խոսքում ինչպես ինչ վարվելակերպ ունեցավ Դանիելը ինչ ուրեմն ինչպիսին երեխա հասակում ինչպիսին էր Դանիելը որոշեց ոչ թե Աստված որոշեց լինում է դեպքեր ասում են դե Աստված կանի չէ այտենց չի դա խապկանք է Դանիելը որոշեց որ թագավորին ազնիվ կերակուրովն ու անոր խմած գինեովը չպղծվի ուստի ներքինապետին թույլատրություն խնդրեց որ ասոնցմով ինքը զինքը չպղծե բաներ կա մարդը պղծվում բաներ կա երեխան մենք մտածում ենք դե երեխա է կգա կապաշխարի հետո բան այտենց բան չկա դա խապկանք է սիրելիներ դա մարդ է եւ չկա որ այդպեսի գաղափար Աստվածաշնչում որ փոքր հոգի մեջ է փոքր ասում ենք չէ 5 տարեկան երեխան ասում է 90 տարեկան տատիկին ասում է քույրիկ կամ եղբայր հոգի է եւ այդ հոգին այդ հասակում որոշեց չպղծվել այսօր այս երեխաները իրանք հոգիներ են ճիշտ է մերն են շատ անգամ բանի տեղ չենք դնում թորներ են վերջապես ոչ սիրելիներ սրանք այս հասակից մենք չգիտենք ով են լինելու սրանք այս հասակից մենք պետք է ժամանակ տրամադրենք այսօր տրամադրենք իրենցը եւ այսօր Քրիստոսի ծնունդը իրենց շրթունքներով իրենց մանկական գաղափարներով պետք է երգեն պետք է արտասանեն պետք է խոսքեր ասեն մեզ եւ մենք մեծի պես ուրվիկն ասում մեծի պես պետք է ընդունենք Աստված օգնի մեծի պես ընդունենք որովհետեւ այն ինչ որ հիմա անում են ֆիքսվում է երկնքում երբ է ի հայտ գալու իրենց կյանքում մենք չգիտենք բայց թող իմանան յուրաքանչյուրը
Ես ասել եմ դատավորը քրոշն ասել էր, դատավորը չէ, քննիչը, ավակ քննիչը քրոշն ասել էր, ես երանի եմ տալի այն իմ մանուկ հասակը, չի մոռանում եւ չի էլ մոռանալու մինչեւ կյանքի վերջ կհիշի, երանի թե ինքը այդ երանությունը պահպաներ մինչեւ իր կյանքի վերջը, ոչ թե երանի տար մանուկ հասակը եւ շարունակել աշխարհիկ պիղծ կյանքով ապրել, երանի թե այս երեխաները հետո Աստված ուղարկի իրենցը, ինչպես Դանիելին ուղարկվեց հրեշտակը, առաջին օրեն ի վեր քո սիրտը տվիր, այդ դրա համար ես եկել եմ, Աստված օգնի, մենք